Ստեփան Զորյան, Շունը, կատուն ու մկները։ Գիտեք արդյոք, թե ինչու է շունը հալածում կատվին և կատուն մկներին։ Իհարկե չգիտեք, և չեք էլ կարող իմանալ, քանի որ չեք լսել։ Իսկ ես լսել եմ իմ պապից, իմ պապն էլ իր պապից, ուրեմն ինչ որ ասում եմ, եղած բան եմ։ Մի անգամ շունն ու կատուն, երբ դեռ բարեկամ էին, գալիս էին մարդոմոտ։ Մենք իսկ ծառայ ենք, ասում են, եթե մեզ ամեն օր մի քիչ միստ աս ուտելու։ Մարդը շատ է ուզում, որ դրանք ծառայի իրեն, իր տանը, բայց նրանց պահանջը ծանր է թվում։ Չեմ կարող, ասում է, ես ինձ համար միս զորով եմ ճարում, ձեզ որտեղ ստամ, ասում է, բայց տեսնում է, որ ուրիշ պայմանով չեն ծառայի, համաձայնում է ծառայության համար օրը մի անգամ միս տալ նրանց։ Խոսում են, պայման են գրում ու ստորագրում, մարդն իր ձեռքով, շունն իր թաթով, կատուն իր ճանկով։ Հետո կատուն պայմանագիրը վերցնում է ու տանում պահում, տան մի գուճախում, որ չկորչի։ Օ, կատուն այն ժամանակ շատ տնարարուխ է հոգե լինում, շունը հավատում է մարդուն, բայց կատուն չէ, կասկածում է։ Մարդը ասում է, «Էնպես է, որ այսօր կասի, էգուց կուրանա, պայմանագիրը պահենք, որ հարկավոր ժամանակ ցույց տանք, չթողնենք իր խոսքից ետ կանգնի»։ Արի տես, այդպես էլ լինում է, կատուն ճիշտ է դուրս գալիս։ Մարդը մի քիչ ժամանակ, օրը մի անգամ միս է տալիս դրանց, մի օր էլ կանգնում է, թե «Է, չեմ կարող, միս լինի, ես կուտեմ», ասում է, «Կերեք, ինչ պատահում է»։ Շունը բարկանում է, «Բայց ես քեզ համար գիշեր ու ցերեկ դրանդ հաչամ, գողեր փակցնեմ, դու քո խոսքը ուրանաս»։ Ու կատվին ուղարկում է պայմանագիրը բերելու։ Կատու դու կատու, 4 ոտուներ, 4-ն էլ փող է անում, բազում է պահած պայմանագիրը բերելու, որ մարդուն ամաչեցնեն։ Բայց գնում ինչ է տեսնում։ Գնում տեսնում է պայմանագրի տեղ թղթի քրքրված կտոր տանքներ միայն։ Խեղճ կատվի աչքերը մթնում են, լեզուն էլ չի բացվում մի բան ասի, նստում թաթը դնում է աչքին ու լաց է լինում։ Միայն, միայն… Շունը տեսնում է կատուն ուշացավ, գնում է հետևից։ Գնում տեսնում է կատուն լաց է լինում աղի-աղի, հոնգուր-հոնգուր ու հետն էլ… Միայն, միայն… Ուզում է ասել պայմանագիրը չկա, նրանից կտոտրանքներ են մնացել, միայն, բայց խոսել բացատրել չի կարում։ «Ինչ միայն, միայն», բարկանում է շունը, «պայմանագիրը բեր»։ Կատուն էլի «միայն, միայն»։ Այստեղ շունը ավելի է բարկանում և հրամայում է, որ պայմանագիրը գտնի բերի անմիջապես։ Առանց դրան, ասում է, «հույս չկա մարդուն ստիպելու և մեր բաժին միս ստանալու»։ Իսկ կատուն գլուխը կորցրած կրկնում է իրենը։ Երբ անցնում է մի քանի օր և կատուն չի կարողանում պայմանագիրը գտնել բերել, շունը զայրացած ամեն տեսնելիս ետևից է ընկնում, պայմանագիր է ուզում։ Իսկ կատուն փախչում է շարունակ, վախից նրա լեզուն կապ է ընկնում և էլի նույն բառն է ասում, «միայն, միայն»։ Խեղճ կատուն, չնայած շատ քաջ էր համարձակ վագրի ցեղից, բայց իրեն մեղավոր զգալով, մինչև այսօր շանը տեսնելիս փախչում է թաքնվում, բայց դրա փոխարեն ինքն է հալածում ու կոտորում է մկներին, որ պահած պայմանագիրը քրքրեցին և իրեն սևերես թողին շան առաջ։ Այ, ինչպես է եղել բանը, ես այս լսել եմ իմ պապից, իմ պապն էլ իր պապից, ուրեմն եղածը բան է։